Հետանջվող, և ինքը ժողովուրդը պիտի լինի իրեն ղեկավար։ Համոզված ենք, որ եթե ամիսներ շարունակվի ներկա անտաների դրությունը, կոչնչանա տաճկահայ ժողովուրդը, միայն ապստամբությունն է, որ կորոշ է տաճկահայի ապագան, այն է, պատվավոր մահ կամ ազատություն։ Հայ ժողովուրդ, անգութը Եվրոպան, ավելի արյունացարավ, քան մեր դարավոր ոսոխը, չհավատաս նրան երբեք։ Նա արյան ու անմեղ զոհերի մեջ է որոնում իրեն շահը։ Մեր հույսը պետք է լինի մեզ վրա, միայն առաջանալ և մեռնել սուրբ նպատակի համար։ Այդ է միայն մեր փառքն ու պսակը։ Տասնիններորդ դարավերջի և 20-րդ դարասկզբի հայ ազգային ազատագրական շարժման պատմությունը թերևս չի ճանաչում ավելի խոհեմ, հեռատես ու ողջամիտ գործիչ, քան Արմենակ Ղազարյաններ, նույն ինքը հրայր դժողքը կամ ուրվականը, ինչպես կոչում էին նրան մարտական ընկերները։ Ասպարեզ գալով զինված պայքարի ամենաթեժ շրջանում ու թրծվելով ֆիդայական շարժման հնոցում, նա առաջիններից էր, որ կարողացավ ձերբազատվել հայդուկային հերոսամարտի ռոմանտիկայից, ընկալեց անջատ ուժերով ելույթների անհեռանկարային ու նույնիսկ վտանգավոր լինելը և հրճակեց համաժողովրդական ապստամբության անհրաժեշտության գաղափարն ընդդեմ արևմտահայությանը Գեղեքող Օսմանյան բռնատիրության։ Հիշյալ ժամանակաշրջանը աչքի ընկավ բազմաթիվ ականավոր անհատներով, որոնցից շատերը իրենց կյանքը նվիրել էին հայրենիքի ազատության գաղափարը սերմանելուն և ըմբոստության ոգով սերունդ դաստիարակելուն։ Մյուսները առավելապես դրսևորել էին իրենց մարտադաշտերում, սխրանքի ու արիության անթիվ օրինակներ ցուցաբերելով։ Ուրիշները շարժման գործում իրենց անգին նպաստն էին բերել կազմակերպչական գործունեություն ծավալելով։ Ամեն մեկն իր ունակությունների ու կարողությունների չափով ուրույն հետք է թողել ընդհանուր պայքարի առանձին շերտերում ու դրվագներում, և թերևս միայն հրայրը եղավ այն եզակի գործիչը, ում անձի մեջ մեկտեղված էին վերոհիշյալ բոլոր տաղանդներն ու շնորները։ Գերազանց մարդիկ ու ռազմավար, պայլուն կազմակերպիչ, գաղափարական ուսուցիչ ու դաստիարակ, ահա ֆենոմենալ այդ անձնավորության որակների հանրագումարը, որի շնորհիվ հրայրը համարվում է 19-րդ, 20-րդ դարերի ազատագրական շարժման հենասյուներից մեկը։ Նա էր, որ սերմանեց ազատագրության գաղափարը Տարոնում, հանդես եկավ բովանդակ տաճկը Հայաստանի ընդհանուր ապստամբության ծրագրով, ստեղծեց տասնյակ ընդհատակյա կազմակերպություններ ու զինյալ խմբեր, ստանձնեց ժողովրդին զինելու գործն ու հորասական տարիներին գլխավորեց Տարոնի պաշտպանությունը թուրք-քրդական հրոսակներից։ Վերջապես նա էր, որ ֆիզիկապես ու գաղափարապես թրծեց, դաստիարակեց արիասիրտ ռազմիկների այն սերունդը, որի գործած սխրանքներով է բովանդակված ֆիդայական հերոսամարտի ողջ տարեգրությունը։ Աղբյուր Սերոբ, Անդրանիկ, Սեպու, Մախլուտո, այս ու շատ ուրիշ հայդուկապետեր հրայրի գաղափարական դպրոցի սաներն էին, նրա ոգևորությամբ և օրինակով պայքարի բոցի մեջ նետված մահապարտներ։ Հրայր դժողքից պահպանված միայն մի լուսանկար է վավերացրել այդ զարմանահրաշ անհատի դիմագծերը, և առաջին հայացքից դժվար է հանդարտություն ճառակող նրա աչքերի, նրա ողջ նրբակազմ արտաքինի մեջ տեսնել այն խրովքն ու գերմարտկային ուժը, որով շահեց ու փոթորկեց նա բովանդակ տաճկահայության սրտերը։ Հարյուրավոր երիտասարդներ ոտք դրեցին մահապարտության ուղու վրա, որպես կարգախոս ու կյանքի ուղեցույց դարձնելով նրա պատգամը։ Վստահ եղեք, որ գիշեր ու ցերեկ անքուն կշրջին, եթե գտնեմ մի փոքր հարմարություն, անդադար պիտի գործեմ մինչև վերջին շունչս։ 19-րդ դարի վերջի արևմտահայ ազատագրական պայքարի մեծագույն գործիչներից, մեծագույն դեմքերից է Արմենակ Ղազարյանը, կուսակցական անունով հրայր դժողք, իր արածի համեմատ երբեք հերոսի տապնիներ չորոնող ազնավորություն, միշտ խոնար, միշտ գործուն և
Անկան խոնար, որ նրա կատարածի արդյունքում, նրա աշխատանքների արդյունքում հերոսացել են մարդիկ, եւ այդ առումով նա ոչ մի խնդիր չի ունեցել, այսինքն խնդիր չի ունեցել ներկայացնելու, թե իսկապես նրանք իր գործունեության արդյունքում են հերոսներ դարձել։ Հրայր դժողքի կերպարը իսկապես առանձնանում է իր յուրահատկությամբ որպես գործիչ և իր դերակատարությամբ։ Կուզեմ հիշել Կարո Սասունու մեր նշանավոր դեպքերից մեկի բնորոշումը, որն ասում էր, որ դաշնակցության երեք հիմնադիրների կողքին Ռոստոմի, Քրիստափոր Միքայելյանի և Սիմոն Զավարյանի նկատի ունենալով որպես հիմնադիր երրորդություն, ասում էր, որ կարելի է չորրորդ հիմնադիր նկատի ունենալ հրայր դժողքին, և նշում էր իր համոզումով, այսինքն իր գաղափարականությամբ, և համոզում հասկանանք նաև այստեղ ուղղակի իմաստով։ Հրայր դժողքը, ում Ավազանի անունն էր Արմենակ, ծնվել էր 1864 թվականին Սասնո Խուլբ գավառի Ահրոնք գյուղում, Դերման Փրեքահանա Ղազարյանի ընտանիքում։ Դեռ մանուկ էր, երբ ծնողները քրդական բռնությունների հետևանքով քրեական մի հետապնդումից խույս տալով գաղթեցին Մշոդաշտ և հաստատվեցին Ղզլաղաճ գյուղում։ Այդտեղ էլ անցան Արմենակի պատանեկության տարիները։ Նախնական կրթությունը նա ստացավ Սուրբ Կարապետ վանքի դպրոցում, ապա 1889 ընդունվեց Մշոկենտրոնական վարժարան, ուր ուսանեց մինչև 1883 թվականը։ Հենց այդ տարիներին Արմենակը համակվեց հեղափոխական գաղափարներով, որոնք պատանու հոգում սերմանել էր կենտրոնական վարժարանի տեսուչ Մկրտիչ Սարյանը։ Հեղափոխականությունը նրա կյանքում սկզնապես դրսևորվեց թուրք և քուրդ գեղեկիչների դեմ ծավալած վրիժառու գործողությունների մեջ։ Գիշերներն Արմենակն իր տարեկից համախոհների հետ շրջում էր Մշոդաշտի գյուղերում, որոնում ու պատժում այն մահմեդականներին, ովքեր բռնացել էին հայ գեղչուկների նկատմամբ կամ առևանգել նրանց ինչքը։ Մշոկ կենտրոնական վարժարանն ավարտելուց հետո 19-ամյա Արմենակը հաստատվեց Ղզլաղաճում, ուր տևական ժամանակ զբաղվում էր ուսուցչությամբ, նաև զուգահեռաբար գյուղացիներին քարոզում էր ազատագրական պայքարի գաղափարը։ Այդ շրջանում էլ նա իրականացրեց իր առաջին մարտական լուրջ գործողությունը, կազմակերպեց Ղզլաղաճի պաշտպանությունը քրդական մի աշիրետի արձակումից։ Այս միջադեպից հետո Արմենակը մեծ հեղինակություն ձեռք բերեց Մշոդաշտի հեղափոխականների և հայ ազգաբնակչության միջավայրում։ Հրայր դժողքի կյանքին ու գործունեության անդրադառնալիս կարծում ենք չենք սխալվի, եթե ներկայացնենք դրանք հետևյալ փուլերով։ Առաջինը 1891-93 թվականներ։ Այս թվականները կարելի առանձնացնել հետևյալ հիմքով։ Ընդհանրապես, երբ խոսում են Սասունի ապստամբությունների մասին, առաջինը հիշատակում են 1894 թվականի ապստամբությունը, իսկ հետո երկրորդը որպես 1904 թվականի ապստամբությունը, որը իրականում ինքնապաշտպանություն էր։ Սակայն իրականում, երբ խոսք է գնում Սասնո ապստամբության մասին, պետք է առանձնացնել 1891-94 թվականները, որովհետև այդ ժամանակ էր, որ Սասունը միահամուռ դեմ դուրս եկավ քուրդ աշիրետներին և պահպանեց Սասունի անկախությունը և ազատությունը, իսկ այդ քուրդ աշիրետներին ընդդեմ Սասունի հրայրում էր Աբդուլ Համիդը, այս շրջանում էր, որ հրայրը Գևորգ Չավուշի հետ, որը նույնպես երիտասարդ էր, գրեթե պատանի, իրեն փայլուն կերպով դրսևորեց Տալվորիկի ճակատում։ 1890-ականների սկզբում հնչակյան կուսակցությունը ակտիվ գործունեություն ծավալեց Տարոնում։ Սասուն եկան այդ կուսակցության անվանի գործիչներ Միհրան Տամատյանն ու Համբարձուն Պոյաճյանը, Մեծն Մուրադը, որոնց ազատագրական պայքարի գաղափարներով ոգևորված Արմենակը դարձավ հնչակյան ու լցվեց կուսակցական աշխատանքի։ Նույն ժամանակաշրջանում Օսմանյան կայսրությունը հայ քրդական ընդհարումներ հրահրեց Սասունում, նպատակ հետապնդելով զորք մտցնել հայկական այդ գավառն ու վերջ տալ նրա կիսաանկախ կարգավիճակին։ Արմենակ Ղազարյանն իր ակտիվ մասնակցությունը բերեց ինքնապաշտպանական կռիվներին, որոնք ընթացան Համբարձուն Պոյաճյանի ընդհանուր հրամանատարությամբ։ Մասնավորաբար 1893-ի ամռանը
Նա Գևորգ Չաուշի հետ օղայ ժամանակ եւս անդամագրվել էր հնչակյան կուսակցությանը, կազմակերպեց Ստալվորիկի ճակատի պաշտպանությունը քրդական մեծականակ հրոսակախմբի հարձակումից։ Երբ մենք խորանում ենք այն պայմանների մեջ, այն դժվարին պայմանների մեջ, որ ընդանում էր հայ ազատագրական պայքարը, հրայրը հառնում է որպես իր սեփական ժողովրդին արմունացորդ նվիրված ազնվորություն, որովհետև այդ պայմաններում գործելը նշանակում էր գնալ վաղվան ընդառաջ։ Եվ նա այնպիսի ազնվորություն էր, որ նույնիսկ թուրքերը վախենում էին նրանից, Օսմանյան կառավարությունը իսկապես նրանից վախենում էր, այն առումով, որ նա գաղափարական գործիչ էր և պատահական չի, որ հետագայում Նազմ Փաշան իր հուշերում խոստովանում է, խոսելով հնչակյան գործիչ Միրան Տամատյանի մասին, թե վերջինս մշողը Զլաղաշ գյուղում գտավ սարսափելի մեկը, որ կոչվեր Արմենակ, այսինքն Արմենակը նրանց համար իսկապես սարսափելի էր։ 1894-ին Արմենակն, ով ժողովրդի միջավայրում հայտնի էր արդեն հրայր դժոխք կեղծանունով, լքեց Սասունն ու անցավ Կովկաս։ Այս ուղևորությանը նպաստել էր երկու հանգամանք. նախ նա տարաձայնություններ էր ունեցել հնչակյանների հետ, կապված ազատագրական պայքարի ռազմավարության հետ։ Հնչակյանները գտնում էին, որ ազատագրական շարժումը պետք է կենտրոնանար այսպես կոչված ցուցադրական տակտիկայի շուրջ։ Այնը պետք էր ծավալել դեմոնստրատիվ զինված գործողություններ, որոնք մեծ ռեզոնանս կառաջացնեին արևմտյան թերությունների հասարակության շրջաններում և կստիպեին նրանց կառավարություններին ճնշում գործադրել սուլթանի վրա և պարտադրել զիջումների գնալ հայկական հարցում։ Հրայրը համաձայն չէր այդ տեսակետի հետ, համոզված լինելով, որ ցուցադրական անջատ գործողությունները ոչ մի կերպ չէին թեթևացնի հայ ազգաբնակչության իրական վիճակը, այլ ընդհակառակը բռնությունների նոր առիթ կծառայեին թուրքերի համար, ինչը և փաստացի եղավ 1891-94 թվականներին Սասունում։ Ժողովուրդն ըստ էության անպատրաստ էր դիմադրության, ապա միակ ելքն ըստ հրայրի համախմբված ժողովրդական ապստամբությունն էր։ Միայն այդ դեպքում սուլթանը կհամաձայն էր զիջումների գնալ, այլ ոչ թե եվրոպական թերությունների պարտադրանքով, որոնք առաջնորդվում էին բացառապես իրենց շահերով։ Այս մտորումները ստիպեցին հրայրին Կովկասում, այնը Ռուսահայաստանում, որոնել հնչակյանների ռազմավարությունից տարբեր այլընտրանքային քաղաքական ծրագիր դավանող մի նոր ուժ, որը կկարողանար ավելի գործուն մասնակցություն ունենալ Տաճկա Հայաստանի ազատագրական շարժման մեջ և համաժողովրդական թափ կհաղորդեր դրան։ Հատկանշականը, որ նման հասուն խոհերը համակել էին մի անձնավորության, ով բացարձակապես կապ չէր ունեցել ժամանակի հեղափոխական կենտրոնների հետ, գիտական մակարդակով չէր ուսումնասիրել քաղաքական ու հասարակական տեսությունները և առասարակ ստացել էր համեստ կրթություն։ Փոխարենը նա առաջնորդվում էր բնատուր շնորներով, ինտուիցիայի սուր զգացողությամբ, լայնախոհությամբ ու հստակորեն տրամաբանելու կարողությամբ։ Հրայրն իր գաղափարական ու քաղաքական համոզմունքներին հավատարիմ էր մնալու մինչև կյանքի վերջը, անընդհատ ու համառորեն քարոզելով միասնականության, համախմբվածության ու համաժողովրդական ապստամբության գաղափարները։ Այլ հարց է, որ հայ քաղաքական հեղափոխական ուժերն ու հայդուկական շարժման շատ գործիչներ հարասարակ չընկալեցին կամ ուշ ըմբռնեցին դժոխքի բարձրաձայնած ծրագրի ճշմարտացիությունը։ Ինչևէ, երկրորդ պատճառը, որ ստիպեց հրայրին մեկնել Կովկաս, դա Տարոնի ինքնապաշտպանության համար նյութական ու մարդկային նոր ռեսուրսներ գտնելու անհրաժեշտությունն էր։ Հրայրը հեռանում է Սասունից այն պատճառաբանությամբ, որ հետո հաստատվեց, որ Սասունը նոր է դուրս եկել ապստամբությունից թուրքի քրդերի դեմ, և ընդ որում հաղթական է դուրս եկել, և այս ապստամբությունը կարող է հանգեցնել սասունցիների կոտորածներին, որովհետև նրանք լիովին նախապատրաստված չեն ապստամբության։ Եվ նա չէր պատկերացնում ապստամբության հաղթական ավարտ միայն Սասունով, նա ընդհանրապես իր համոզմունքը ուներ, այն համոզմունքը ուներ, որ Սասունը մենակ չի կարող տանել հարված, այլ պետք է ընդլայնել այդ ապստամբության շրջանակները։ Ինչ որ է անցնելով բասեն, ռուսական բասեն և ապա կարս, հրայրը մտածում է, որ անհրաժեշտ է արևմտյան ազատագրական պայքարի համար գտնել
ռեսուրսներ, մարդկային ռեսուրսներ, եւ քանի որ այդ ժամանակաշրջանում եւ դրանից առաջ արևմտահայ շատ երիտասարդներ վերցրել էին պանդուխտի ծուպը եւ դեգերում էին օտար երկրներում հանապազորյա հացը վաստակելու համար, նա մեկնում է Բալկաններ, լինում է Բուլղարիայում, Ռումինիայում, այնուհետև Ղրիմում, ուր գտնում է բազմաթիվ հայ երիտասարդներ, այդ թվում Աղբյուր Սերոփին, հետագայի հերոս Աղբյուր Սերոփին, Անդրանիկին, Սեպուհին եւ բազմաթիվ ուրիշների, մոտավորապես 50 հայ երիտասարդների, իհարկե նա ընտրում է ուր ֆիզիկապես ուժեղներին, առույգներին եւ քաջերին, որոնց նա նստեցնելով բերում է Բաթում, ապա այստեղից Կարս եւ Բասեն։ Նա էր, որ արտասահմանից ետ վերադարձրեց փախստական Աղբյուր Սերոփին, որը խնդիրներ էր ունեցել թուրքական իշխանությունների հետ եւ դարձել էր փախստական եւ տեղափոխվել էր Ռումինիա, որը դարձավ հետագա տարիների հերոսը, ինչպես նաեւ Անդրանիկին իր հետ բերեց, եւ նույն շրջանում ինքը տեղափոխվեց Բասենի դաշտ, այսինքն խնդիր դարձրեց, հասկանալով, որ եթե մանր գործողություններ, տեղային գործողություններով տարվես, ընդհանուր արյան մեջ կխեղտվի, այսպես կառնվի օղակի մեջ եւ այդ գործողությունները կխեղտվի, չի կարող մեծ հաջողություն ունենալ, հեռանկար ունենալ նման պայքարը։ Բալկաններում, Ղրիմում եւ Կովկասում հրայերի հավաքագրած երիտասարդ հայ պանդուխտներն այն ուժը դարձան, որն այդուհետ հիմնական դերակատարում էր ունենալու ողջ տաճկա Հայաստանի ու մասնավորապես Թարոնի եւ Բիթիսի շրջանների ազատագրական շարժման գործընթացում։ Սերոփը, Անդրանիկը, Սեփուհը եւ այլոք հենց հրայերի քարոշչությամբ ոգևորված զինվորագրվեցին ազգային ազատագրական պայքարին եւ նրա հորդորով ընդունեցին դաշնակցական մկրտությունը։ Ի դեպ, նա ինքն էլ հույդային էր անդամագրվել Կովկաս իր այցելության ժամանակ, համոզվելով, որ դաշնակցականների ծրագիրն ու գործելավոճը համընկնում են իր հայացքներին։ Նրա անմիջական հսկողության ներքո երիտասարդները Կարսում ռազմական պատրաստության վարժանքներ անցան, կատարելագործեցին զենքի հետ վարվելու ունակությունները, ուսումնասիրեցին պարտիզանական կռվի տակտիկան, կոփվեցին ֆիզիկապես ու հոգեպես։ Նրանց, ովքեր անկարող եղան դիմանալ փորձություններին կամ աչքի ընկան ամբարով արքով, հրայրը հեռացրեց մահապարտների շարքերից։ Վերջապես 1895-96 թվականների ընթացքում նրան հաջողվեց հավաքագրած ու անհրաժեշտ պատրաստության բերած ջոկատը մաս առ մաս անցկացնելով ռուս-թուրքական սահմանի վրայով տեղափոխել Խնուս և Սասուն։ Նա բարձրացավ Մուշից վեր Խնուս, այնտեղից Բասեն, այս հետ ճանապարհով եմ ասում, վերադարձին նա այդպես արեց, այնուհետև Ալաշկերտի դաշտ, այս ամենը դեպի Կովկաս բերելու ծրագիրեր Կովկասի հետ կապելու, որպիսի նաև զենքի փոխադրման, խմբերի փոխադրման ճանապարհներ ապահովի, այդ ճանապարհները կարողանան անվտանգ գործել, ինչը որ իրեն հաջողվեց անել։ 1897-99 թվականն ընկած ժամանակահատվածը ընդունված է համարել հրայր դժողքի գործունեության երկրորդ շրջանը։ Այս ընթացքում նա հասցրեց հեղափոխական խմբակների ցանցով պատել Խնուսի, Տարոնի, Բիթլիսի, Ախլատի շրջաններն ու կազմակերպել զենքի ապահով ներկրումը Կովկասից Սասուն։ Նա մասնատեց իր ղեկավարության տակ եղած զինյալ խմբերը մանր ստորաբաժանումների, որոնցից յուրաքանչյուրը կցեց մի գավառակի կամ գյուղի, տեղերում կազմակերպելու համընդհանուր գաղտնի վարժանքներ ու գաղափարական դասընթացներ հայ ազգաբնակչության հետ։ Նպատակը հստակ էր՝ նախապատրաստել հայությանը համընդհանուր ապստամբության, զինել որքան հնարավոր է շատ մարդկանց և ստեղծել շարժման միակ կենտրոն, անթերի գործող ընդհատակի համակարգ։ Այս գործում հաջողության հասնելու համար հարկավոր էր չշտապել, չշարժել թուրքական իշխանությունների ուշադրությունը, չգրգռել նրանց մանր առիթներով, ուստի հրայրը արգելեց Դուրան բարձրավանդակում գործող ֆիդայական խմբերին սեփական նախաձեռնությամբ որևէ գործողությունների դիմել կառավարական մարմինների, քրդական աշիրետների ու հարասարակ մահմեդական ազգաբնակչության դեմ։ Սա սարսափելի ծանր գործ էր, որովհետև հայդուկապետերից ոչ բոլորն էին աչքի ընկնում համբերության և անվերապահորեն ենթարկվում հրամաններին։ Եվ այնուհանդերձ հրայրին հաջողվեց սաստել ու ժամանակավոր ընդհատակ ուղարկել այնպիսի կամակոր ֆիդայապետերի,
ինչպիսիք էին Անդրանիկը, Գևորգ Չաուշը, աղբյուր Սերոպը, ով Բաբշենի հանրայիվ մարտից հետո նորից էր տաճկը Հայաստանի վրա սևեռել սուլթանի ուշադրությունը. Հայդուկապետերին չափավորելու, ինչպես նաև հրայերի ծրագրի մյուս բաղադրիչները իրականացնելու գործում նրան մեծ օժանդակություն ցուցաբերեցին Վանից գործուղված կուսակցական ընկերները՝ Բաղդասար Մալյանը, Գուրգեն Հեղափոխական ծածկանունով և Տիգրան Տերոյանը, ավելի հայտնի Վազգեն ծածկանունով։ Գուրգեն հենց հասնում է Վան Վազգեն Տերոյանի հետ, անմիջապես կապի մեջ է մտնում Հրաչ դժոխքի հետ։ Կապի մեջ է մտնում, որովհետև նա ինքն էլ հրայերի մոտեցումը ուներ ազատագրական պայքարի կազմակերպման խնդիրներին և գտնում էր, որ պետք է մի քանի շրջաններ զինել և այնուհետև դիմել ընդհանուր ապստամբության։ Եվ ելնելով այն հանգամանքից, որ Ախլաթում, Բիթլիսի այդ կարևոր շրջաններից մեկում Աղբյուր Սերոպի խումբը արդեն դարձել է առիթ հարստահարությունների, որը 1895-96 թվերին կարողացել էր պաշտպանել Ախլաթի ստույգ կոտրախլել Ախլաթի հայությանը ստույգ ջարդերից, Գուրգենը հրայերի հետ համախորհուրդ Աղբյուր Սերոպին ուղարկում է Սասուն։ Այնուհետև նրանք սկսում են իրենց համագործակցությունը և ուրեմն Վանի, Բիթլիսի որոշ շրջանների, Տարոնի, Սասնու և Էրզրումի որոշ շրջանների, կոնկրետ դեպքում Խնուսի գաղտնի զինում նույն նախապատրաստում են։ Ուրեմն նրանք նախատեսում են այդ շրջանների ապստամբությունը։ Ընդհանուր ապստամբությունը ծրագրված էր իրականացնել ավելի վաղ, սակայն հանգամանքները ստիպեցին տեղափոխել այն 1901 թվական։ Այդ ընթացքում հրայրը շարունակում էր առանց դադարի իրագործել իր կազմակերպչական աշխատանքները։ Գիշեր ու ցերեկ, առանց զենքի, ձեռքում միայն մի փայտե մահակ բռնած, Մերթ Հովվի, Մերթ Քուրդ գյուղացու Ագուստովն շրջում էր հայկական բնակավայրերում, գաղտնի հանդիպում իր հիմնաստեղական կուսակցական մարմինների ղեկավարների հետ, ստուգում նրանց պատրաստվածությունը, հանձնարարություններ էր տալիս հետագա անելիքների վերաբերյալ։ Մի օր նա կարող էր հայտնվել Մուշում, հաջորդ օրը Խլաթի գյուղերն այցելել, այնուհետև երկու օր անց Խնուսում ինչ-որ հանդիպումներ ունենալ, ապա երեք օրը դեռ չլրացած հայտնվել Սասնո գյուղերում։ Տեղացի հայերը եթե նույնիսկ իմանում էին հրայրի այցելությունների մասին, ապա միայն տևական ժամանակ անց, կցկտուր ու մշուշոտ ասեկոսեներից, որոնք ավելի շատ էին պաչուճում նրա առեղծվածային անձի շուրջ ստեղծված առասպելը։ Այդպես ժողովրդի միջավայրում ամրապնդվեց նրա երկրորդ կեղծանունը՝ Ուրվական, որովհետև իսկապես հրայրը ուրվականի պես հայտնվում էր ամենուր և միևնույն ժամանակ ոչ մի տեղ չէր, ու գրեթե ոչ ոք հյուրանիներից բացի դեմքով չէր ճանաչում նրան։ Հրայրի անհավանական կերպարանափոխությունների ու անսպասելի տեղաշարժերի մասին վկայում են շատ հուշագիրներ, այդ թվում և հանրահետ հայդուկ Սմբատ Բորոյանը, Մախլուտոն։ Նա զավեշտով էր նկարագրում իր հետ պատահած մի դեպք, երբ ինքը թերացել էր հրայրի ցուցումները կատարելիս և բոլորովին անսպասելի հանդիպելով Ուրվականին գյուղական մի ճանապարհի վրա, սկզբնապես ճանաչելով նրան, ծեծ էր կերել նրա ծանր մահակից։ 1898 թվականին Վանից ոչ հեռու գտնվող Կուռուբաշ գյուղում ջրաղացի մեջ իր երկու ընկերների հետ մատնության հետևանքով շրջապատվում և հերոսական կռվից հետո նահատակվում է Վազգենը։ 1899 թվականի ապրիլի 24-ին իր 9 ընկերների հետ Մշոցերոնք գյուղում դարձյալ մատնության հետևանքով դարձյալ հերոսական կռվից հետո զոհվում է Գուրգենը։ Իսկ դրանից շատ չանցած նույն թվականի նոյեմբերին դավադրության զոհ է դառնում Աղբյուր Սերոպը։ Փաստորեն են այս իրադարձությունները բացասական հետևանքներ են ունենում, նաև այն առումով, որ հրայրը զրկվում է իր երկու համախոհ ընկերներից։ Այս դեպքերից հետո Սասունում նորից աշխուժացում է ապրում հայդուկային պայքարը։ Հրայրը մտավախություն ուներ, թե Աղբյուր Սերոպի դավադիր սպանությունը ու դաշնակցական երևելի գործիչներ Գուրգենի ու Վազգենի նահատակությունը կալեկոծեն շարժման մեջ ներգրավված ուժերին ու կստիպեն ժամանակից շուտ և անկազմակերպ դիմել զենքի։ Դժվար էր հայդուկապետերին բացատրել, որ հանուն վրիժարության չի կարելի վտանգել ընդհանուր ապստամբության գործն ու ջուրը գցել տարիների տքնաջան աշխատանքով ձեռք բերածը։
Ցավոք, նրա մտավախությունը արդարացավ։ Հայդուկապետերը տարերային կռվի ելան թուրքերի ու քրդերի դեմ, եւ առավել մեծ ակտիվությամբ աչքի ընկավ Անդրանիկը, ով պահանջեց հրայրից բարձրանալ Սասնո լեռներ ու ստանձնել արդեն սկսված զինված դիմակայության ղեկավարությունը։ Հրայրը ի պատասխան պահանջեց նրանից հանդարտվել ու դարձյալ անցնել ընդհատակ, մինչև կհասունանա ապստամբության իսկական պահը։ Ի սկզբանե հրայր դժողքի համար եղել է մի ըմբռնում, որ առանձին գործողություններով փոքր այսպես ծրագրված արարքներով, հեղափոխական ինչ-ինչ քայլերով հնարավոր չի լինի հասնելու այն նպատակին, որ հայության ձգտումներ եւ երազանքներ։ Այսինքն իր համար ի սկզբանե եղել է մեկ մտասևեռում եւ նպատակ՝ հայության ազատագրում եւ հայության ինքնիշխանության վերականգնում, հայության ինքնիշխան ապագա։ Սա իր համար անսակարկելի նպատակներ էր, եւ սրա համար նա կարծում էր, որ անհրաժեշտ է նախ եւ առաջ արթնացնել ժողովրդին, կարողանալ ժողովրդին հասկանալի դարձնել, ըմբռնելի դարձնել այս այլընտրանք չունեցող նպատակը, եւ դեպի ուր մղել նրան, նրա լավագույն զավակներին, միանալու ընդհանուր գործին, կազմելու մի մեծ շղթա ողջ երկրով մեկ, ողջ Արևմտահայաստանով մեկ։ Ի վերջո հակասությունները հարթելու համար Շենի գյուղում մեջ ժողով գումարվեց, որում հրայրը նորից առաջ քաշեց իր պահանջը։ Հանձանիքը ոչ միայն չենթարկվեց, այլև զենք քաշեց հրայրի վրա, սպառնալով սպանել նրան։ Դժվար է պատկերացնել, թե ինչ ավարտ կունենար այս միջադեպը, եթե գործին չխառնվեին Շենիկի բնակիչները։ Նրանք վրա հասան Անդրանիկի խմբի վրա, զինաթափ արեցին բոլոր ֆիդեիներին, եւ ուր որ է պատրաստվում էին քարերով ու փայտերով ինքնադատաստանի ենթարկել նրանց։ Սակայն այս անգամ արդեն հրայրը կանգնեցրեց նրանց, չթողնելով, որ հայդուկներին ծեծելով սպանեն։ Այս միջադեպը վկայում է, թե ինչ ահռելի հեղինակություն էր վայելում սասունցիների միջավայրում հրայրը, ում հետ չէր կարող մրցակցել ոչ մի հայդուկապետ, թեկուզ ամենաահեղն ու ժողովրդի կողմից սիրվածը։ Նա կարողացավ մի տեսակ մերան լինել, ընդհանրապես հեղափոխական ուժերի անձերի համար, լինելով սկզբունքային, լինելով կոշտ եւ անզիջում գաղափարների ու սկզբունքների մեջ, նա կարողանում էր հաշտեցնող լինել, կարողանում էր բոլորի համար սիրելի լինել։ Դժվար է այդպես բոլորի համար սիրելի լինելը, եւ այլ իմաստով գուցե շատ էլ դրական բան չէ, բայց այստեղ բոլորի համար նա սիրելի էր դարձել իր այն հատկանիշներով, որ բոլորը տեսնում էին, որ անձնական շահ չի հետապնդվում, եւ որ իսկապես գործ ունեն գաղափարական նվիրյալի ղեկավարի հետ։ Շենիկի դեպքից հետո հրայրը մեկնեց խլատ, մի կողմից նպատակ ունենալով իր բացակայությամբ թուլացնել լարվածությունը Սասունում, մյուս կողմից կարգի բերել գործերը խլաթում։ Ախլատը արդեն Գուրգենի սպանությունից հետո քայքայվել էր, տեղի դաշնակցության կոմիտեները արդեն բարձիթողի վիճակում էին։ Հրայրի Ախլատ գնալը ուներ իր ժարժարիտները։ Ախլատը կարևոր ստրատեգիական նշանակություն ուներ ընդհանուր ապստամբության կազմակերպման առումով, որովհետև Ախլատ գավառը հանդիսանում էր Կապող օղակը, մի կողմից Տարոնի և Սասնու, ու մյուս կողմից Վասպուրականի միջև, և ինչպես ժամանակին ասում էր Գուրգենը, առանց Ախլատի ու Պիտլիզի կազմակերպման Տարոնում, Սասունում և Վասպուրականում բռնկված ամեն մի շարժում դատապարտված էր պարտության։ Ախլատից նա նամակ է գրում դաշնակցության բյուրոյին, որպեսզի ուղարկի նոր գործիչներ, քանզի մնացել էր մենակ, և շատ չանցած արդեն դաշնակցությունը Ախլատ է ուղարկում հայ ազատագրական պայքարի դարձյալ մի հզոր ազնավորություններից, մի խողուն գործիչներից մեկին, Արմենակ Լևոնյանին, որը կոչվում է նաև Աշոտ Երկաթ։ Իսկ Վանում հաստատվում է արդեն այդ ժամանակ
1899 թվի վերջերից, այլ տվյալներով 1900 թվականի սկզբներից մեկ ուրիշ խողում գործիչ Վարդգես Սերենկյուլյանը, որը հայտնի է Զարմայր Կիսակ կեղծանով և որին հետագայում Գրիգոր Զորապետ թուրքերը սպանեցին 1915 թվականին։ Հիմա էլ այս երեքով են համագործակցում և նրանք բուն Արևմտյան Հայաստանի համար գրում են գործունեության մի կանոնագիր, ընդ որում ես այդ կանոնագիրը Հայաստանի ազգային արխիվում տեսել եմ, որով առաջնորդվող բոլոր արևմտահայ գործիչներին պահանջվում էր զերծ մնալ տարաժամ կռիվներից և ձեռնամուխ լինել գաղտնի զինման ու նախապատրաստման աշխատանքներին։ Վերոհիշյալ կանոնագիրը կոչված էր վերջ տալու շարժման գործիչների ինքնակամ ու անհրաթեց քայլերին, որոնք հրայրի բացակայությամբ դեռի կատար էին ածվում տարորում։ Մասնավորաբար Անդրանիկը Հաջի Հակոբ Կոտոյանի նախաձեռնությամբ 1901-ի նոյեմբերին ձեռնարկեց Արաքելոց վանքի հանրահետ կռիվը, որը վերլուծաբանների մի ամուր կարծիքով թեև հերթական անգամ ապացուցեց հայ ֆիդայինների արիությունն ու կռվելու փայլուն ունակությունները, բայց եւ այնպես քաղաքական իմաստով ձախողված դեմոնստրատիվ գործողություն էր։ Այն միայն գրգռեց թուրքերին, առիթ տալով նրանց նոր բռնություններ սանձազերծել Թարոնում, իսկ եվրոպացիների արձագանքը Արաքելոցի կռվին, որով արդարացնում էին իրենց այդ կռվի մասնակիցները, միայն թվացյալ էր ու խապուսիկ։ Եվրոպացիները իրականում անտարբեր էին հայերի պայքարի նկատմամբ և անհրաժեշտության դեպքում էին միայն անդրադառնում հայկական հրձին, երբ այդ էին պահանջում սեփական շահերը։ Դրանում հրայրը առավել քան համոզված էր։ Հրայր դժողքը նաև մի կարգախոս ուներ, համաձայն որի գտնում էր, որ երբեք պետք չի հույսը դնել եվրոպական տերությունների վրա։ Ինա շատ խելացի լինելով ճիշտ էր հասկացել եվրոպական տերությունների շահերը, և պատահական չի, որ իր մի նամակում նա հետևյալն է գրում. «Հայ ժողովուրդ անգութ է Եվրոպան, ավելի արյունածարավ, քան մեր տարավար ոսոխը, մի հավատա երբեք նրան»։ Եվ ցավոք սրտի նրա այս խոսքերի ճշմարտությունը հետո իր մահից 10 տարի հետո հասկացան այն էլ ոչ բոլորը։ Չհավատալ եվրոպական տերությունների կառավարություններին և հույսը դնել բացառապես սեփական ուժերի վրա, սա էր հրայրի քաղաքական հավատամքը, որի ճշմարտացիությունը ըմբռնելու համար իր կուսակիցներից շատերին դեռ տարիներ էին պահանջվելու։ Ազգի միասնականությունն ըստ նրա փրկության միակ գրավականն էր, և այդ տեսանկյունից նրա համար անընդունելի են նաև հայկական կուսակցությունների միջև ծակած հակասությունները, որոնք ժողովրդին պառակտելուց բացի դրական ոչ մի արդյունք չէին բերում։ Հրայրն ինքը դաշնակցական էր, սակայն մեծ հաշվով դա ձևական բնույթ էր կրում, քանի որ ըստ նրա կուսակցությունները միայն գործիք պիտի ծառայեին հիմնական նպատակի՝ ազգի ազատագրությանը հասնելու համար։ Դեռևս 1895-ի մայիսի 2-ին հնչակ և դաշնակցական դրոշակ թերթերին ուղարկած իր ընդարձակ նամակում նա երկու կուսակցություններին կոչ էր անում վերանալ ներկուսակցական և միջկուսակցական վեճերից, անհատական, եսակենտրոն ձգտումներից և հետամուտ լինել միայն իրենց հիմնական նպատակին՝ ժողովրդին օրասական դրությունից ազատագրելու։ Նա կարծում էր նաև, որ կուսակցական տարաձայնություններ, տարակարծություններ չեն կարող լինել, դրան գուցե խաղաղ ժամանակների համար են, բայց ոչ հեղափոխական զինված պայքարի, երբ երկրի համար, հայրենիքի համար օրհասական ժամանակներ են, ճակատագրական օրեր են, և նպատակը կարծես թե նույնն է բոլորի, ընդհանուր պայքարն է, և այստեղ բոլորը պետք է միավորված լինեն։ Ժողովրդի անմիջական շահը կպահանջեր ու միշտ էլ կպահանջե ընդհանուր ուժերի միացում, ինչու, որովհետև թշնամին չծածկենք ուժեղը, համեմատաբար խիստ ուժեղ։ Հասուն ու խոհեմ այս դիրքորոշումը առանձնացնում էր հրայրին բոլորից։ Իրերի էության ստապ վերլուծությունը ստիպում էր նրան տագնապ ապրել արևմտահայության ապագայի համար, գիտակցելով, որ աղետն անխուսափելի է, եթե օր առաջ չդադարեցվեին ցակուցրիվ ու անիմաստ մանր կռիվները և կազմակերպած ոտքի չհանվեր ամբողջ ժողովուրդը։ Այդ իսկ նպատակով նա պարտադրեց Անդրանիկին վերջնականապես թափվել ու ենթարկվել,
Չաուշին ու աղբյուր սերոպի ջոկատայիններին ժամանակավորապես հեռացրեց Սասունից ու խլաթից, և արմենակ Լևոնյանի հետ վերականգնեց զենքի առաքումը Կովկասից։ Ծրագրած ապստամբության աշխարհագրությունն ու ընթացքն արդեն ուրվագծվում էին։ Այն պիտի միաժամանակ սկսվեր Տարոնում, Բիթլիսում, Ախլաթում, Վանում և Էրզրումի որոշ շրջաններում, ոտքի անելով հազարավոր զինյալ հայերի և փոթորկելով տաճկա Հայաստանի բովանդակ հայ ազգաբնակչությանը։ Այս գործընթացներին զուգահեռ նախատեսվում էր նաև ահաբեկչական գործողություն իրականացնել Սուլթան Աբդուլհամիդի նկատմամբ, ինչն անտարակույս խուճապի էր մատնելու իշխանություններին և խաթարելու էր նրանց կամքն ու գործելու վճռականությունը։ Սակայն ցավոք թուրքերի հակազդեցությունը եղավ ավելի շուտ, քան ծրագրված էր բուն ապստամբության ժամկետը։ Իշխանությունների համար սասնոգավար զորք մտցնելու և ապստամբության ծրագիրը վաղորոք վիժեցնելու համար առիթ հանդիսացավ Մրիկ խմբի ժամանումը Տարում։ Տեսակետ կա, որ թուրքերը հատուկ չէին խոչընդոտել Մրիկի անցումը ռուս-թուրքական սահմանի վրայով, որպեսզի Սասունում իրենց պլանավորած ջարդերի համար հետո արդարանան Եվրոպայի առաջ։ Ինչևիցե, 1904-ի գարնանը, իբրև առիթ օգտագործելով Մրիկի վնասազերծումը և օգտվելով հունվար ամսին սկսված ռուս-ճապոնական պատերազմից, որն իր վրա էր սևեռել ողջ միջազգային հանրության ուշադրությունը, թուրքական 15,000-անոց զորքը քրդական աշիրետների աջակցությամբ պաշարեց Սասունն ու գրոհի անցավ բոլոր ուղություններով։ Արդեն մարտ ամսից սկսվում է հարձակումը, Սասունը դիմում է ինքնապաշտպանության։ Այդ ժամանակ Սասունում կար ընդամենը 1000 զենք, կռվող ժողովրդի մեծ մասը զինված չէր։ Այդ ապստամբության ղեկավար թեպետ հիմնականում Մրիկ խմբի կազմում Սասուն եկած հայդուկները, հայդուկների պահանջով ընտրվում է Անդրանիկը, բայց փաստացի ղեկավարը Հրարին էր։ Եվ սակայն նա ինքնապաշտպանության ժամանակ ստանձնում է Շենիկս Սեմալ չայ գծի պաշտպանությունը մինչև Բերբերի կամ Բարբարի հովիտը, նրա հետ էր նաև Սեպուը։ Կռիվները Սասունում այդքան երկար չեն տևում։ Սասունի հերոսական դիմադրությունը տևեց շուրջ մեկ ամիս։ Սակավաթիվ ինքնապաշտպանական ուժերը հանկարող էին երկար պահել հրանոթներով զինված ու շարունակ համալրումներ ստացող Քյոսե Բինբաշու բանակի առաջխաղացումը, և վերջապես ապրիլի 22-ին Սասնո ազգաբնակչության վերջին ապաստան Գելիգյուզան գյուղն ընկավ, իսկ մինչ այդ ապրիլի 13-ին Սեմալ գյուղի մոտ կատաղի մարտում նահատակվեց դիմադրության ընդհանուր ղեկավար Հրայր Դժողքը։ Ականատեսների վկայությամբ նրա մահը վրա հասավ վիրավոր Սեպուհին օգնելու պահին։ Անկարող լինելով ինքնուրույն նահանջել, Սեպուհը պատրաստվում էր ինքնասպանություն գործել և հորդորում էր Հրայրին թողնել իրեն ու հեռանալ։ Ի պատասխան Դժողքը ասել էր նրան. «Կամ կսպանվիմ, կամ քեզ ալ ազատելով հետս կտանիմ»։ Այդպես, ընկերոջը մարտադաշտից հանելու պահին Հրայրը մահացու վիրավորվեց ճակատին դիպաս թշնամու գնդակից ու տապալվելով գետին վախճանվեց տեղում։ Նրա շնորհիվ Սեփուհը կարողացավ փրկվել ստույգ մահից ու հետագայում էր շարունակեց իր մասնակցությունը շարժմանը։ Դժողքի մարմինը տարվեց Բիթլիս ու հողին հանձնվեց Սուրբ Կարմրակ եկեղեցու բակում, կողք կողքի այն շիրիբին, որ ամփոփված էր ազգային ազատագրական պայքարի մեկ այլ նվիրյալ գործչի, աղբյուր Սերոփի գլուխը։ Նրա մահից հետո արդեն ապրիլի 22-ին Գելիգյուզանի անկումով վերջը գտնում Սասունի ինքնապաշտպանությունը, իսկ հայդուկային ուժերը շատ չանցած Անդրանիկի գլխավորությամբ մոտավորապես 120 հոգի բռնում են դեպի Վազբուրական ճանապարհը, և այնտեղից մասպաս նրանք անցնում են Կովկաս։ Այնտեղից միայն հետ է վերադառնում Գևորգ Չաուշը, որպեսզի ժողովուրդը ընդհանրապես չհուսահատվի, զգավոր գոնե մեկը կա իր կողքին։ Սասունի ինքնապաշտպանության ձախողումից և Հրայրի ողբերգական մահվանից հետո միայն հայ ազատականներից շատ-շատերը վերջապես համակվեցին այն գիտակցումով, թե որքան արդարացի էին նրա հայացքները պայքարի ուղիների վերաբերյալ, և թե որքան շատ բան կարելի էր անել, եթե չլինեին ներքուսակցական հակասությունները, հայդուկապետերի ժամանակավրեպ ու անտեղի գործողությունները, որոշ գործիչների սեփական բացառիկությունն ընդգծելու ձգտումները։ Իմ բնորոշումները շռայլումներ
չեն չափազանց նվիրյալ, չափազանց անանձնական, մարդ, որը երբեք չհանդուրժեց մեծամտությունը կամ այլ խոսքով ասեմ անհամեստ լինելը այն երևույթները, երբ որևէ կուսակցություն, անձ կարող էր փորձել իր եսը, իր անհատականությունը շեշտել հեղափոխական գործի մեջ, նա համարում էր սա ավելորդ, մանավանդ երբ զինված պայքար է և բոլորը պետք է լինեն միասնական, միասին, այս իսկ իմաստով կարծես թե հրայրի գործունեությունը ավելի, հրայրի պաշտպանած գիծը շատ ավելի ճշմարտացի դուրս եկավ։ Իսկապես արդեն Սասունի 1904 թվականի ինքնապաշտպանության փորձը վերջնականապես ապացուցեց հայ քաղաքական ղեկավարներին, որ հրայրը ճիշտ էր, և դրանից հետո նրանք արդեն կտրուկ կերպով հարց դրեցին Արևմտյան Հայաստանում բացառել տարաժամ, անժամկետ հայդուկային կռիվները և ամբողջ ուժերը կենտրոնացնել ընդհանուր ապստամբության կազմակերպման գործին։ Եվ ես վստահ եմ, որ եթե հրայր դժոխք 1904 թվականին չզոհվեր, կենդանի մնար, ապա 1915 թվականին Տարոնի և Սասունի հերոս ժողովուրդը չէր գրի այն մեծ ողբերգությունը, որը գրեց։ Նրա պատգամների կատարման անհրաժեշտությունը նորից էր դարձել արդիական։ Նրա երազած ծրագիրը արդեն մեծաթիվ համակիրներ ուներ, նրա սկսած գործը շարունակելու կարիք ուներ, սակայն ավաղ, նման եռանդի, դատողության, լայնախոհության ու հոգուտեր ուրիշ երկրորդ առաջնորդը Տարոն աշխարհն այլևս չունեցավ։ Գուցե ժողովրդի մեջ դեռ երկար տարիներ շարունակում էր ապրել հավատը, թե հրայրին իրոք գնդակ չի դիպչում, և առասպել դարձած ուրվականը հարկավ անմահ է, ուստի ողջ է, իր անփոխարինելի մահակը ձեռքին ուրվականը գիշեր ու զոր շրջում է երկրի ճամփեքով, լուր հետևում ու միտք է անում իր ազգի տառապանքի վրա, և ուր որ է, նա բարձր իմաց կտա իր մասին անդոքի ձեռքերից, ժողովելու շուրջն ու վերջին, և վճարական կռվի տանելու այն սերնդին, որին դաստիարակել էր ու փոթորկել իր պատգամներով։ Վստահ եղեք, որ գիշեր ու ցերեկ անքունք շրջին, եթե գտնեմ մի փոքր հարմարություն, անդադար պիտի գործեմ մինչև վերջին շունչս։ Հրայր դժոխք։